Այսօրվա կյանքում շատ ա, չէ, խոսվում, որ գիտես ինչ, էլի գնա, արա քթի քո անելիքը կամ քո սիրելի անելիքը, որը որ նաև ինչ որ չափով նաև ռադիկալություն ա իր մեջ, չէ, տենց պարունակում, որ մյուս կողմից էլ կյանքը ինքը իր պայմաններն ունի ու իր օրենքները, մարդը չի կարա այսօրվա իր ապահովությունից ոնց որ զերծ մնա ու վերջ տա դրան ու ասի ես ելնում եմ սկսեմ կամ չգիտեմ ինչ անեմ։ Ըստ քեզ ո՞րն ա այդ նուրբ կետը, ոնց կարա մարդ այդ ամեն ինչին սենց նրբորեն անցնի, որ սենց մի հատ ցնցման չենթարկվի, որ կարողանա մարդը գա, հասնի նրան, ինչը որ ինքը սիրով ա անում։ Իրականում ցնցման ենթարկվում է մարդ։ Իրականում դա անխուսափելի ճանապարհ է, հատկապես երիտասարդի դեպքում, որովհետև երիտասարդ ժամանակ, երբ որ դու փոքր ես, 20 տարեկան կամ միգուցե ավելի փոքր, ունես գումարի կարիք, չես ուզում ծնողներիդ հետ կախված լինել, սկսում ես աշխատել, դու բախվում ես այդ ամենին։ Ինչպես անել, որ ունենալ գումար, բայց միևնույն ժամանակ նաև անել այն, ինչ որ սիրում ես, ինչ որ մեծ սիրով ես անում, և այդ ամեն ինչը բալանսավորել։